Բարոն Հովանեսյան, ինձ հետաքրքիր է ձեր տեսակետը, քաղաքացու վրա թքելը կամ քաղաքացու լեզուն կտրելու սպառնալիքը, ինչ մշակույթ է եւ հանրային հարաբերությունների եւ հանրային վարքի ինչ ցուցիչ։ Ձեր տված հարցերի պատասխաններով հարցերի հետ կապված կան կոնկրետ իրավապահ մարմիններում բողոքներ, գործեր եւ թողնենք թող իրավապահ մարմինները իրենց գնահատականները տան ձեր հարցերս հարց հետ կապ չունի, կոնտեքստից կտրված է նաև, որովհետև ձեր կողմից հիշատակված երևույթներին նախորդել են, հաջորդել են բազմաթիվալ երևույթներ, առասարակ կոնտեքստից կտրված հարցերին չեմ պատասխանում և այս հարց հետ կապ չունեցող հարցին էլ չեմ ուզում պատասխանել, հետևելով նաև պարոն Ռուբինյանի հորդորին, որ չշեղվեն օրակարգային թեմաների շնորհակալը։ Շնորհակալություն իմ հորդորին հետևելու համար, արձագանք։ Պարոն Հովանեսյան, բացարձակապես չեմ կիսում պատասխանից, այսպես ասեմ, խուսափելու ձեր դիրքորոշումը չեմ կիսում, որովհետև մենք խոսում ենք անչափահասների եւ առասարակ հասարակության հոգեվոր, մտավոր, ֆիզիկական դաստիարակության վրա ունեցող բացասական ազդեցության վրա։ Դուք ես հասկանում եմ, թե ինչու միանգամից այսպես տարակ եւ կոնկրետացրեցիք, շատ հասկանալ է, որովհետեւ այդտեղով դուք եւ մյուս հեղինակ անցնում եք, իսկ դուք կարող եք առհասարակ ընդհանրական, բարեական դաշտում պատասխանել թքելու եւ մարդու լեզուն կտրելու սպառնալիքի կամ այդ վարքագծի մասին։ Եվ ես անկեղծորեն կհավատայի հանրային դաշտը մաքրելու եւ քրեական մշակույթից կամ ենթամշակույթից կամ այդ քարոզից զերծ պահելու անկեղծությանը։ Իսկ մնացյալը մնում է մնացյալ, որ դուք խուսափեցիք պատասխան տալուց եւ սկսկացի տակ եմ դնում, ես որ հակված էի ողջունելու այս նախաձեռնությունը, ձեր խուսափողական պատասխանը բոլորովին ինձ ետ համոզեց դրական քվեարկելու այս նախաձեռնությանը։ Տիկինգ Ալեսյան, քրեական ենթամշակույթի դեմ պայքարին ուղված նախագծին դեմ քվեարկելու համար պետք չի հիմնավորումներ հորինել, եթե դեմ եք քվեարկելու, դեմ քվեարկեք, ձեր խմբակցությունը անկախ նախագծերի բովանդակությունից ամեն ինչին էլ դեմ է քվեարկում, էլի ձևի համար, հետևաբար ստեղ հիմա պետք չի հիշել հազար անգամ քննարկված հարցեր, այդ հարցերին հազար անգամ տրված պատասխաններ հնչեցնել այստեղ, ես ձեր հարցին պատասխանեցի, ձեր դիրքորոշումը այս պահի հնչած, ինձ համար պարզապես ունակ հիմնավորում է քրեական ենթամշակույթի դեմ պայքարի նախագծին դեմ քվեարկելու համար շնորհակալություն։ Ի դեպ ասեմ, որ դուք հանձնաժողովում էլ չեք աջակցել այս նախագծին, այնպես չի, որ հանձնաժողովում այդ հարցը տվել եք, ես չէի պատասխանել, դուք էլ դրանից ինչ-որ եզրակացություններ եք արել, ոչ, դուք արդարացնում եք ձեր դեմ քվեարկելը մի նախագծի, որին պարզապես չի կարելի դեմ քվեարկել, այդքանը, շնորհակալություն։ Ի դեպ Տիկին Գալստյան, ձեր տրամաբանությամբ մենք պիտի օրինակ ձեր խմբակցության բոլոր առանց բացառության նախագծերին դեմ քվեարկենք, որովհետև ձեր խմբակցության պարգամներից մեկը հանրային կերպով հայոյանք է հնչեցրել։ Ինչ տրամաբանություն չեմ հասկանում։